շնորհակ մարս պետին ճանաչում եք։ Ծանոթենք որպես բնապահպանության նախարար։ Հա, ինչ ակնկալիքներ ունեք նորամիջնակ մարս պետին։ Ճիշտ ասած, այդքան մոտիկից չեմ առնչվել, նենց հեռուստացույցով տեսել եմ որպես բնապահպանության նախարար։ Ինչ ակնկալիքներ ունեք նորամիջնակ մարս պետից։ Ես։ Հա, դու։ Անձամ ես։ Անձամ դու։ Ոչ մի։ Չեմ ճանաչում։ Այնքան նշանակել եմ, չեմ ճանաչում։ Գոնե մի անգամ փոստար մի հատ բարի փոխմաներ մի հատ ես մաս պետա մի հատ Երևան չէ ժողովրդի աչքին մի բան ելույթ ունենալի բա սար ուհ մաս պետա չեմ ցանկանում օրը չգիտեմ ո՞վա ո՞չ աշխատում չգիտեք էլ ո՞վա չգիտեմ ո՞վա բայց ո՞չ աշխատում ո՞չ չեմ ցարասել ո՞չ պետք է աշխատի տասնոս լավ է հույսեր ունեմ, որ լավ կլինի։ Մեր հույսը ինքն էր, բայց մի օր չտեսան։ Մեր հնավոր թանգացրան։ Ինքը եղել է բրապահպանության նախարար։ Իսկ իրագործնեության ընթացքում էլ չեք ճանաչել իրեն, որպես բնապահպանության նախարար։ Հա, որպես պաշտոնատար բնապահպանության նախարար, բայց մեր չեմ ճանաչել, չեմ ճանաչել։ Ինչ է, ինչ է։